ծնողներ հյուրեր։ Ողջույն իմ սիրելի ուսուցիչներ, ծնողներ եւ հատկապես մեր հերոս զինվորների ծնողներ։ Էլեն, կարող եմ մի բան ասել։ Հատի կարող ես։ Ես ուզում եմ ծափարել մեր բոլոր զինվոր հերոս տղաների մայրիկներին, ովքեր հիմա այստեղ նստած են։ Սերգեյ, իսկ ես կառաջարկեմ ծափարել մեր բոլոր հերոս զինվոր տղաների ծնողներին։ Ես գալիս եմ տուն, դե, ման ջան, դուրդ բաց, աղոտքը թափել է տեղ, կատարել է Աստված, գալիս եմ քեզ դրկեմ, քաջ զինվորի պես, ձեր պաշտպանն ու պահապանն են, հայոց բանակը եւ ես։ Տոնը շնորհավոր, հայոց բանակ։ 1992 թվականի հունվարի 28-ին կառավարությունը ընդունեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին պատմական որոշում, դրանով իսկ իրավականորեն ազդարելով հայոց բանակի ստեղծումը։ Արդեն 29 տարի հայկական բանակը մեր երկրի կայունության, անկախության, հեռացածման մեր անկախ պատմության շարժիչ ուժի հիմնական կրողն է։ Առանց բանակի գոյության մեր երկրի սահմանների կայունությունը հազիվ թե հնարավոր լիներ իրականացնել սահմանը պահող նվիրյալներին երախտիքի ու խոնարհումի խոսքեր ասելու յուրաքանչյուր օրը կորում է հունվարի 29-յան խորհուրդը։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք հերոսական մարտերում ծնված, հասակապած ու զրացած հայոց բանակի տարեդարձը մաղթելով խաղաղ, անխռով ու նորանոր հաղթանակներով պսակված գոյություն։ Շնորհավոր լինի տոնդ հայոց բանակ։ Իմ զինվոր եղբայր, դու խոստացել ես, հաստատ պիտի գաս, թեկուզ մի քիչ ուշ, բայց գիտեմ կգաս, ուզում եմ որ գաս, քո համազգեստով, ուզում եմ որ գաս, պատվով, հարգանքով, ուզում եմ որ գաս, հպարտ հայացքով, ուզում եմ որ գաս քանշանով, ուզում եմ երբ գաս, քո գիրկը վազել, զինվոր եղբայրս, տուն եկավ ասել։ Եթե նրանք սահմանը ժպտում են, դուք տանը լաց լինելու իրավունք չունեք։ Ազգությամբ ես հայ եմ, Հայաստանն է երկիրս, նորաբացում է տունս, շտապում եմ, որ շուտ մեծանամ, քադարի զինվոր դառնամ, որ պաշտպանեմ մեր հողը, հայրենիքի սահմանը։ Ամեն օր աղոթում ենք քեզ համար, մենք զինվոր, մենք քեզ աջակցում ենք, որ դու լինես զորավոր, դու կխոցես թշնամուն, որոնք չունեն սրբություն, կանցնեն 100 տարիներ, դուք կմնաք հերոսներ։ Հայրենիքը տիեզերքն է, մարդկային ողջեղը, իմ եղբայրները բարի գործելը, իմ հավատամքը։ Հայրենիքը սիրում եմ ոչ թե նրա համար, որ այն մեծ է, այլ սիրում եմ նրա համար, որ այն քոնն է։ Շատ մի տխրին, անուշ մամա, հոմի զինվոր չեմ մնա, շուտով կանցնի 2 տարի, զինվոր բալետ տուն կգա։ Շարունակում ես արժանի լինել մեր հին ու նոր հերոսներին, Հայկին, Տիգրանին, Անդրանիկին, Նժդեհին ու Մոնթեին, իսկապես որ քաջեր սերունդը, քաջերն են։ 2016 թվական սկսեց ապրիլյան քարորյա պատերազմը, որը սանձազերծեց Բաքուն։ Արցախյան շփման գծի հյուսիսային և հարավային հատվածներում ընթացան թեժ մարտեր, ունեցան բազում զոհեր, վիրավորներ։ Այսպիսով 1994-ի մայիսյան զինադադարից ի վեր տեղի ունեցավ, այսպես ասած, երկրորդ Արցախյան պատերազմը։ 2020 թվական սկսվեց Արցախյան երրորդ պատերազմը, պատերազմ, որը տնեց սեպտեմբերի 27-ից նոյեմբերի 10-ը, պատերազմը 1988 թվականին սկսված Արցախյան հակամարտության վերջին էսկալացիան էր և ամենաայունալի առաջին պատերազմից հետո։ Սիրելի հյուրեր, ուսուցիչներ, ծնողներ, մեկ րոպե լռությամբ հարգենք Արցախյան պատերազմի զոհերի հիշատակը։ Չլացած 101 տարին թշնամին կրկին կանգնեց սահմանին, որոշեց էլի տարած գրավի, մտածեց թե այն ծնկի կբերի, բայց ոսողն անգամ չէր մտածում, թե ինչ տղեր կան հայոց բանակը։
Եվ գիշեր է իջնում սահմանին, շողերում է համասնամին, դու ես, աշխերից առաջ իմ մայր, աղոտի ձայն է կոյի մտքում, ամեն մի պապուշնիչից վերքում, լու ես, աղոտից սպասում, որ գաս, Հունվարի 28-ին նրա կայացման գործում մեծ է սպարապետ Վազգեն Սարգսյանի դերը։ Մեր բանակը շատ պատրաստված զինվորներ ունի, որոնք օր ու գիշեր հսկում են երկրի սահմանները։ Հավատում եմ քեզ, քաջ զինվոր, մենք կհաղթենք մեր համբերությամբ, բարությամբ, անողդող կամքով ու դեպի լույս են ունեցած ձգտումով։ Ամենափոքր երկիրը անգամ պետք է ունենա իր բանակը, միայն բանակի գոյությունն է ուսցնում։ Ծնում իրավում երկիրը պահելու հնարավորություն, թող խաղաղություն տիրի աշխարհում, իսկ հայ մարերի աչքերում շողան ուրախության ու հպարտության արցունքներ, ողողված անսահման հավատով։ Շարքային նորակոչիկ, թե սպա, փորձառու հրամանատար, թե գեներալ, բոլորը կրում են հայոց զինվորի կոչումը և արժանի են հարգանքի ու գնահատանքի։ Հավատում եմ քեզ զինվոր, դու դարձար հայոց բանակի հիմքն ու հենասյունը, բանակ, որը մի կուր կառուցել ոգեշուչ մի դարբնոց։ Սիրելի զինվոր, քո երկամյա չարչարանքը մեր ժողովրդի խաղաղ կյանքն արժե։ Ես հավատում եմ քո օրյությանն ու տոկունությանը։ Եվս մի քանի տարի և ես կկանգնեմ քո տեղը և կշարունակեմ քո գործը։ Ես հավատում եմ, որ դու ամուր կպահես իմ երկրի սահմանները, որ պատվով կկատարես հայրենիքի ու ուղղիդ առաջ պարտքդ, մինչև հերթափոխի կգամ ես։ Իմ զինվոր եղբայր, հավատում եմ, որ եթե դու ես զենքը ձեռքիդ պահպանում հայրենիքի անդորը, էլ ոչ մի թշնամի չի համարձակվի ոտք դնել մեր սուրբ հողին։
Մենք հավատում ենք քեզ հայ զինվոր, հենց այդ հավատից է ծնվում այն մեծ սերը, որ մեր ժողովուրդը տածում էր զինվորի հայրենաց պաշտպանի հանդեպ։ Ամեն ինչ քեզ համար զինվոր, որ դու քո թիկունքին զգաս մեր տաք շունչը, զգաս, որ մենակ չես, նաև հավատաս, քո հավատը մեր հավատն է։ Ես համոզված եմ և հավատում եմ, որ մեր հայրենիքի պաշտպանության դժվարին ու վսեմ գործը, հուսալի ձեռքեր մեր, հպարտ եմ քեզանով հայ զինվոր։ Ձոր ու անպարտ է մեր բանակը ու նրա զինվորը, քանի որ հայ զինվորի երակներում հոսում է ազատատենչ հայքի ու նրա ժառանգների այլունը, որ անապահ ազատությունը անկախություն է ճչում։ Ամեն մեկը սիրովի պիտի ապացուցի իր հայրենասիրությունը, զինվորը զենքով, հողագործը աշխատանքով, շինարարը կառուցելով, իսկ մենք դպրոցականներս գիտության բաժինները նվաճելով, հաղթում են ոչ միայն պատերազմում, այլև ուսմամբ։ Ազգի պաշտպան զինվոր եղբայր, մենք հավատում ենք, որ դու երբեք չես լքի քեզ վստահված դիրքը, չես թողնի թշնամուն առած սլանա, միշտ հավատարիմ կմնաս քո հայրենիքին ու քո ազգին։ Եվ ինչքան խոր ու անսասան լինի այդ հավատը զինվորի նկատմամբ, այնքան ամուր ու աներև կլինեն մեր հայրենիքի հիմքերը։ Ես հավատում եմ քեզ զինվոր։ Զինվորի սիրելը հպարտություն է, սպասելը ազնվություն, մոռանալը ստորություն։ Ես նորից գգամ իմ սրտի պարքը կատարած, զինվորի խրով քայլելով կանցնեմ ու կծիծաղեն աչքերը թավծոտ, մի թավծիր մայրիկ զինվորի եկած, չի թողնի տխուր քո միակ որդուն, ինձ արավիկ է մայրական սերը, նրա հետ մի օր կդառնամ ես դու։ Նավում խալիսն է, մարդու մեջ հույսն է, փրկու վտանգից քո հույսը ծով է, մի թախծիր մայրիկ, քո զինվոր որդին, իր պարտն է տալիս հայոց կանակին, նրա եռակուն, հրոշիներ քո, երթվում եմ այդ անունովը քո, ազատ խոնարհում, հայոց քաջարի, զինվորի մորը, հազար խոնարհում, հապատ զինվորի, հերոս զինվորի, հազար խոնարհում, հայոց հայրենի, մեր աստվածների։ Ողջույն հայ զինվոր, հայրենիքի պաշտպանության համար
որ ճիշտ է ես դեռ շատ փոքր եմ, բայց մայրս միշտ ասում է, որ երբ գնամ բանալ, ինքն ու հայրիկս կգան Մոտակա գյուղում կամ քաղաքում կապրեն այդ 2 տարին, մինչև ծառայությունս վերջացնեմ։ Երբ դեռ շատ բան չէի հասկանում, մայրիկիս ասում էի, որ չեմ ուզում ծառայել և չեմ գնա բանալ, սակայն հիմա ամաչում եմ իմ այդ խոսքերիս համար։ Այժմ ես հիմա հասկանում եմ, որ ես հանգիստ քնում ու առավոտյան զվարթ արթնանում եմ, որովհետև հայրենիքի սահմաններն անառիկ է պահում աներկյուղ հայ զինվոր։ Հարկ կոպատիվ զինվորներին, մեր քաջարի տղաներին, եղեք տոկոն, եղեք կանգուն, ու մեզ բերեք ուրախություն, լավ ծառայեք, իրար հարգեք և ձեր կյանքը սիրով ապրեք։ Կանցնի ամեն դժվարություն ու կդառնա հիշողություն։ Իմ զավակներ լավ հիշեցեք, ձեր մայրերի ճրագն եք դուք, հայրենիքի պատիվն եք դուք։ Դուք եք մեր սերն ու հույսը, հայոց ազգի անմար լույսը, այս խոսքերս լավ հիշեք, իրարով միշտ հպարտացեք։ Շուտ մեծանամ, զինվոր դառնամ, լավ ծառայեմ, հայրենիքս ես պաշտպանեմ, Մասի սարը մերը դարձնեմ, Հայաստանը ուրախացնեմ, Արաքսգետն էլ մերը դարձնեմ, հողերը մեր ամբողջացնեմ, շուտ մեծանամ, զինվոր դառնամ, հայրենիքս հզորացնեմ։ Մենք շնորհակալ ենք ձեզ, ձեր անձնազոհության համար, բարի ծառայություն ձեզ, իմ թագավոր եղբայրներ, շուտով կգանք, որ մենք էլ ձեզ փոխարինենք, Աստված ձեզ հետ։ Ժպտա, հայ զինվոր, քո հաղթական ժպիտով մի ամբողջ այազգ է պարտանում։ Զինվորը դիրքում ավտոմատ լուսնին, նայում է երկնի, փայլող լուսնին, հիշում է նայել քնքուշ մայրիկին, կողոտած սրտում, երազում կրկին, մայրիկ չտխրես, էլ դու չարտասվես, քո զինվոր որդու համար կաղոթես, որ Աստված մի նրան պահապան, որ հաղթած որդի տուն վերադառնա, գնա ու կռվիր, հողդ պաշտպանիր, բայց վերադարձիր տունդ հայրենի։ Մենք զինվորներ ենք, մեր հայրենիքի, նրա պաշտպանն ենք, քաջ ու արի, ոչ մի թշնամի չի հանդգնի, խանգարել անդորը մեր հայրենիքի։ Քաջերքա
Հայ զինվորներ, դուք մեր հպարտությունն եք, սիրում, կարոտում, սպասում եք։ Հայացքը ջինջ, հոգին խռոված, սուրտում կարոտ նպատակը հասնել հայրական տուն, անփորձանք եղել հայ զինվոր։ Թող 2021 թվականը լինի միայն խաղաղության տարի։ Մամ, քնիր, դու հանկարծ չլացես, ես գալու եմ անպայման, մի գրամ չկասկածես։ Իմ քաջ զինվոր, ես գիտեմ, որ դու ամենախիզախն ես այս աշխարհում, և իմացիր, քո հայրենիքը սիրում է քեզ, կանգնած է քո տիկունքին, դու հաղթելու ես։ Ինչքան խոր ու անսասար լինի հավատը զինվորի նկատմամբ, այնքան ամուր ու աներեր կլինեն մեր երկրի հիմքերը։ Ես հավատում եմ քեզ, զինվորս, միայն դու արի։ Նրանք սահմանին սառում են, որպեսզի մենք տակ-տակ քնենք։ Աստված ձեզ հետ, թող ձեր առավոտները միշտ բարի լինեն։ Աստված ձեզ է տղեր ջան, խաղաղ տարի մեր զինվորներին։ Ձմեռային սառը շունչ և անսահման տաք ժպիտներ։ Չենք կարող մոռանալ մեկ բան, երկրի մայրաքաղաքը սկսվում է Խրամատից, որտեղ կանգնած է իմ հայ զինվորը, մեր հայ զինվորը, ձեզ խաղաղ ծառայություն ու բարի վերադարձ, սիրելի հայ զինվորներ, թող այս տարի խաղաղություն լինի սահմանների, և թող անփորձակ վերադառնաք տուն, մեր քաջ անպարտ զինվորներ։ Թող գալիք տարում լռեն բոլոր զենքերը, ոչ առողջ դառնան բոլոր զինվորները։ Ինքը չի քնում, որ դու հանգիստ քնես։ Մորս կարոտից վարվում է հոգիս, գիտեմ անվերջ նայում է ճամփին, ման ջան համբերի, ես տուն եմ գալու, քո դեմքին ժպիտ ու փայլ եմ տալու, պապ ջան մի նեղվի, քեզ էլ եմ սիրում, ուղղակի մաման մամա է մնում։ Վստահ ենք ձեր պաշտպանությամբ, հպարտ ենք ձեր արիությամբ, շնորհակալ ենք մեզ բարիկում պարգևելու համար։ Դեռ ճամփա ունենք, պիկ հասնենք ստասում։ Բանակի տոնի 29-ամյակին մենք անչափ ուրախ ենք, որ մեր դպրոցի նախկին աշակերտները ծառայում են Հայաստանի Հանրապետության և Արցախի բանակում։ Մենք ողջունում ենք բանակի տոնի աղթիվ և բախտում բարի ծառայություն և բարի վերադարձ։ Ստեփանյան Գևորգ, երբ 18 տարին լրացավ, Գևորգը գնաց բանակ, դեռ նոր էր հարմարվում զինվորական ծառայությանը, երբ սկսվեց պատերազմը, ամեն ինչ այնքան արագ ստացվեց, որ ժամանակ չեղավ տուն զանգել, այդպիսի պատերազմանյան կինոներում էր տեսել, մեկ էլ հիշում է, թե բակի տղաներով ինչպես էին կռիվ խաղում, փայտեր արձաններով և խաղալիք ավտոմատներով, սա ուրիշ պատերազմ է, իրական հրանոթներ են, անընդհատ թռչող սարքեր, պայթողականներ, տանկեր, օդանավեր, երբ Գևորգը վիրավորվել էր ոտքից, նա միայն մի բան էր մտածում, թե երբ է առաջանալու և միանալու կռվող ընկերներին։ Մինչև բանակ գնալը նա ծառայում էր Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Կռվի ժամանակ նա օգնում էր կանչում Աստծուն և Աստվածամորը, օգնությունը չէր ուշանում։ Երբ ծառայությունը ավարտի, նա նորից կծառայի եկեղեցում։ Բարի ծառայություն քեզ, Գևորգ։ Աբովջանյան Միսակ։ Միսակը դասարանի այն աշակերտներից է, որը ուշադրությամբ էր մասնակցում ռազմագիտության դասերին, բայց ռազմի դաշտը ռազմագիտության դաշտ չէր, հետո էլ դառնալու էր կյանք ու կռվի դաշտ։ Ինչեր ասես, որ չտեսավ Միսակը, ամենից սարսափելին զոհված ընկերների վիրավորների տեսարաններն էին, որը դրոշվել էին նրա հողում,
Ալեքսանդրոպոլ։ Միշակը դեռ երկար ժամանակ ունի ծառայությունը ավարտելու։ Բարի վերադարձ նրան եւ իր ընկերներին։ Դուք մեր օրյա հերոսներն եք, տղեր։ Գևորգյան Գրիգորին չափազանց աշխույժ, հումորով եւ անվերջանալի ժպիտը դեպքի երիտասարդ է։ Երբ նա մեկնեց ծառայության, նրան թվում էր, թե ծառայությունն արագ կավարտի եւ տուն կվերադառնա։ Սակայն, ինչպես պարզվեց, ամեն ինչ իր պատկերացումներով չեղավ։ Սկսվեց չարաբաստիկ պատերազմը եւ թշնամու արկերը չէին տարբերում, թե ում էին հարվածում։ Դժվար, չափազանց դժվար, տագնապալի օրեր անցան մարտի դաշտում։ Գրիգորին հասկացավ, կյանքին նայեց մի այլ կողմից եւ ծանոթացավ նրա դաժան հարվածներին։ Փառք Աստծո, զինադադարը շունչ քաշելու ժամանակ տվեց։ Սպասում ենք, թե երբ են վերադառնալու։ Մաթևոսի համար միևնույն էր, թե որտեղ կծառայի, միայն թե հաջողությամբ ավարտի այն։ Նա գոհ էր իր ծառայությունից, այն անցնում էր հադրութում։ Գոհ հրամանատարից, ընկերներից, ծնունդից, հագուստից, որ տրվում էր զինվորներին։ Իլավ տրամադրությունը փոխանցում էր ծնողներին, հարազատներին, չծառայած ընկերներին։ Սակայն մեկ տարի անց պատերազմը հիմնովին փոխեց իրավիճակը։ Ամեն օր լսում էինք նորանալ զոհերի մասին։ Տանը անհամբեր սպասում էին հերթական հեռախոսազանգին։ Միայն թե ձայնը լսեն, իմանան ողջ է։ Պատերազմի ողջ ընթացքում Մաթևոսը կատարում էր հրամանատարի բոլոր առաջադրանքները եւ արժանանում էր գովեստի ու խրախուսանքի։ Բարի վերադարձ նրան եւ իր ընկերներին։ Ալեքսանյան Արսեն, Ասկերյանի զորամասի կարտոնու դիրքերում է ծառայում Արսենը, նրա հետ է համադասարանցի Մաթևոսը, դա ոգևորում է նրանց, քանի որ իրենց լավ են զգում, օգնում են իրար, ուշադիր է միմյանց նկատմամբ։ Արսենը մոռացել է թե իր հաղթանակների եւ թե իր սպորտաձևի մասին, միայն երազել կարող է, որ մի ժամանակ շարունակելու է սպորտով զբաղվել, բայց ամեն ինչ մեկ օրում փոխվեց, խաղաղությունը փոխարինվեց դառնան պատերազմի։ Հիմա նրանցից յուրաքանչյուր դառնային է մտաբերում 44 օրյա պատերազմական անցուդարձը։ Բարի վերադարձ տղեր։ Սողոմոնյան Արման սիրում էր ծրագրավորողի մասնագիտությունը, դասընթացը ավարտելուց հետո մեկնեց բանակ ծառայելու իր հայրենիքին, վերադառնա բանակից եւ կանցնի սիրած աշխատանքին։ Մտքով էլ անգամ չէր անցնում, որ ծառայելու ընթացքում պատերազմ է լինելու։ Մարտերի ժամանակ նա վիրավորվեց, սակայն առողջությունը վերականգնելուց հետո նորից մեկնեց իր կռիվը շարունակելու։ Չէ՞ որ ընկերները այնտեղ էին, պետք է նրանց կողքին լինել։ 44 օր մարտնչելուց հետո հայտարարվեց զինադադար։ Սկսեցին շունչ քաշել, սակայն դեռ չէին կարողանում վերլուծել կատարվածը, դեռ երկար ժամանակ պահանջվի ամեն ինչ հասկանալու եւ տեղը բերելու։ Առողջ եղեք, տղեկ։ Պողոսյան Նարեկ, մանկությունից էր սիրում երգն ու երաժշտությունը, հավաքում էր բակիկ երեխաներին եւ սկսում էր դհոլ նվագել, նվագում էր դպրոցի միջոցառումներին, հետո սկսեց երգել։ Սերը երգի երաժշտության հանդեպ նրան տարավ Երևանի պետական կոնսերվատորիա։ Նրան ծանոթագիր էր եկել, որ ամռանը բանակ է գնալու։ Սեպտեմբերի 27-ի առավոտն է։ Զորամասը պատրաստվում էր Նախաճաշի, եւ տագնապի ազդանշան եկավ։ Պատերազմ է, սկսվեցին թեժ կռիվներ, ամեն ինչ խառնվեց։
խորիսն է, մարդու մեջ հույսն է, Փրկու վտանգից քո հույսը ծով է, Մի թախծիր մայրիկ, քո զինվոր որդին, Իր բակն է տալիս հայոց կողմնակին, Նրա եռակուն, հրոշի ներքո, Երթվում եմ այս անունովը քո, Ազար խոնարհում, հայոց կաչարի, Զինվորի մորը, հազար խոնարհում, Հապատ զինվորի, հերոս զինվորի, Հազար խոնարհում, հայոց հայրենի, մեր Աստվածների։ Ողջույն հայ զինվոր, հայրենիքի պաշտպանության համար ամենաթանկ բանը իր կյանք չխնայող ուզող ու արիասից զինվոր։ Ճիշտ է, ես դեռ շատ փոքր եմ, բայց մայրս միշտ ասում է, որ երբ գնամ բանալ, ինքն ու հայրիկս կգան Մոտակա գյուղում կամ քաղաքում կապրեն այդ 2 տարին, մինչև ծառայությունս վերջացնեմ։ Երբ դեռ շատ բան չէի հասկանում, մայրիկիս ասում էի, որ չեմ ուզում ծառայել և չեմ գնա բանալ, սակայն հիմա ամաչում եմ իմ այդ խոսքերիս համար։ Այժմ ես հիմա հասկանում եմ, որ ես հանգիստ քնում ու առավոտյան զվարթ արթնանում եմ, որովհետև հայրենիքի սահմաններն անառիկ է պահում աներկյուղ հայ զինվոր։ Հարկ կոպատիվ զինվորներին, մեր քաջարի տղաներին, եղեք տոկոն, եղեք կանգուն, ու մեզ բերեք ուրախություն, լավ ծառայեք, իրար հարգեք և ձեր կյանքը սիրով ապրեք։ Կանցնի ամեն դժվարություն։ Սովեր շուտան տվեք, կրի ժամին, Սարայերիք նվեք, Սուրբ ողու հորվեք, Իրին ծգին, գարդը շամին։ Հայկական բանակը կազմավորվել է 1992 թվականին, հունվարի 28-ին նրա կայացման գործում մեծ է սպարապետ Վազգեն Սարգսյանի դերը։ Մեր բանակը շատ պատրաստված զինվորներ ունի, որոնք օր ու գիշեր հսկում են երկրի սահմանները։ Հավատում եմ քեզ, քաջ զինվոր, մենք կհաղթենք մեր համբերությամբ, բարությամբ, անողդող կամքով ու դեպի լույս են ունեցած ձգտումով։ Ամենափոքր երկիրը անգամ պետք է ունենա իր բանակը, միայն բանակի գոյությունն է ստանում։ Ծնում իրավունք երկիրը պահելու հնարավորություն, թող խաղաղություն տիրի աշխարհում, իսկ հայ մարերի աչքերում շողան ուրախության ու հպարտության արցունքներ, ողողված անսահման հավատով։ Շարքային նորակոչիկ, թե սպա, փորձառու հրամանատար, թե գեներալ, բոլորը կրում են հայոց զինվորի կոչումը և արժանի են հարգանքի ու գնահատանքի։ Հավատում եմ քեզ զինվոր, դու դարձար հայոց բանակի հիմքն ու հենասյունը, բանակ, որը մի կուր կառուցել ոգեշուչ մի դարբնոց։ Սիրելի զինվոր, քո երկամյա չարչարանքը մեր ժողովրդի խաղաղ կյանքն արժե։ Ես հավատում եմ քո արիությանն ու տոկունությանը։ Եվս մի քանի տարի և ես կկանգնեմ քո տեղը և կշարունակեմ քո գործը։ Ես հավատում եմ, որ դու ամուր կպահես իմ երկրի սահմանները, որ պատվով կկատարես հայրենիքիդ ու ուղղիդ առաջ պարքն, մինչև հերթափոխի կգամ ես։ Իմ զինվոր եղբայր, հավատում եմ, որ եթե դու ես զենքը ձեռքիդ պահպանում հայրենիքի անդորը, էլ ոչ մի թշնամի չի համարձակվի ոտք դնել մեր սուրբ հողին։ Մենք հավատում ենք քեզ հայ զինվոր, հենց այդ հավատից է ծնվում այն մեծ սերը, որ մեր ժողովուրդը տածում է զինվորի հայրենաց պաշտպանի հանդեպ։ Ամեն ինչ քեզ համար զինվոր, որ դու քո թիկունքին զգաս մեր տաք շունչը, զգաս, որ մենակ չես, նաև հավատաս, քո հավատն մեր հավատն է։ Ես համոզված եմ և հավատում եմ, որ մեր հայրենիքի պաշտպանության դժվարին ու վսեմ գործը, հուսալի ձեռքեր մեր, հպարտ եմ քեզանով հայ զինվոր։
Հզոր ու անպարտ է մեր բանակը ու նրա զինվորը, քանի որ հայ զինվորի երակներում հոսում է ազատատենչ Հայկի ու նրա ժառանգների արյունը, որովհետև ազատությունը անկախություն է ճչում։ Ամեն մեկս յուրովի պիտի ապացուցի իր հայրենասիրությունը, զինվորը զենքով, հողագործը աշխատանքով, շինարարը կառուցելով։ Առաջադեմ զինվորը, նա պաշտպանում է մեր երկիրը գիշեր ու զօր, երբ մեծանամ անպայման կհետևեմ քո օրինակին։ Խաղաղություն քեզ, Աշոտ, եւ հաղթանակներ։ Պողոսյան Եգոր, ծառայում է Հայաստանի Հանրապետությունում։ Մենք քեզ շատ ենք սիրում, հայ զինվոր, անհամբեր սպասում ենք քո վերադարձին։ Ես հպարտանում եմ քեզնով, հայ զինվոր։ Թնդրան Զահար, ծառայում է Արցախում։ Մենք հպարտ ենք քեզանով, քանի որ միայն շնորհակալական եւ բարի խոսքեր ենք լսում քո մասին։ Դու օժտված ես զինվորին արժանի բոլոր հատկանիշներով։ Տոնդ շնորհավոր զինվոր։ Սաֆարյան Դավիթ, ծառայում է Արցախում, Մարտակերտի զորամասում։ Իմ հայ զինվոր, հպարտ եմ քեզնով, որ դու պաշտպանում ես մեր երկիրը, հաճախ կյանքի գնով թույլ չես տալիս, որպեսզի թշնամին ներխուժի մեր տուն, ապահովում ես իմ երջանիկ մանկությունն ու խաղաղ քունը։ Իմ եղբայր Դավիթ, քեզ ցանկանում եմ պայծառ գարուններ ու միայն հաղթանակներ, Աստված քեզ պահապան։ Աղասյան Աղասի ծառայում է Հայաստանի Հանրապետությունում։ Մենք հպարտ ենք քեզանով Աղասի, որովհետև դու օրհնված ես հայ զինվորին արժանի բոլոր հատկանիշներով։ Իմ զինվոր, ամեն անգամ երբ պատկերացնում եմ, որ դու զինվոր ես եւ համազգեստ ես կրում, սիրտս լցվում է հուզմունքով։ Ուզում եմ, որ խաղաղություն լինի, թե քո օգում, թե մեր հայրենիքում, դու պաշտպանես մեզ, իսկ հայրենիքը քեզ։ Ուզում եմ, որ շուտ գաս եւ համոզված եմ, որ քո մայրական օրհնանքը քեզ պահապան կլինի, աղոթքները զորացնի։ Պատերազմի առաջին օրներ, դեռ նոր էր հնչել տագնապի ազդանշանը, եւ զինվորների մի խումբ պատրաստվում էր զինվորական մեքենայով բարձրանալ դիրքեր։ Դեռ դարպասներից այն կողմ չանցած լսվեց պայթյուն, մեքենայի թափքը գրեթե չկար, եւ մենք պայթյունով մահացան բազմաթիվ դեռ իրենց կյանքը չապրած կիսատ թողած զինծառայող երիտասարդներ, իսկ ում բախտը ժպտաց թեկուզ հաշմանդամ, բայց ողջ մնացին, ցավոք քչերը։ Հանկարծ այդ վիրավորները սկսեցին փնտրել վարորդին, ձայն էին տալիս, բայց պատասխան չկար, եւ մտածում էին, որ վերջ, հույսը անհետացավ, տիրեց լռություն, սակայն այդ խուլ լռության միջից լսվեց վարորդի ձայնը, մի քիչ վախեցած, մի քիչ այլախառն, մի քիչ ապրելու հույսով եւ մի փոքր էլ մահվան ոտով լսված ձայնը, որ ասաց շշուկով. ես ողջ եմ։ Վարորդը դուրս եկավ մեքենայից արցունքն աչքերին, զարմանքով նայեց ինքն իրեն, նախ որ ողջ էր, հետո վնասվածք չուներ, եւ առաջին քայլը, որ նա կատարեց, դա եկեղեցու կողմն էր։ Գնաց եկեղեցի, ծնկեց, եւ այդ օրվանից այնքան էր ծնկել, որ մաշվել էին ծնկները նրան։ Վարորդը եղբայրս էր, Աբրահամյան Արմանը, մերօրյա հերոսներից մեկը, ով բանակ է զորակոչվել 2019 թվականին եւ մասնակցել այս չարապաստիկ պատերազմին։ Առաջին օրվանից եղել է աղդամում, անառիկ պահելով մեր դիրքերը։ Հիմա Ասկերանի զորամասում է եւ շարունակում է ազնվիրաբար կատարել հայրենիքի պաշտպանության սուրբ գործը։ Սրտի թրթիռով ենք սպասում նրա հեռախոսազանգերին, իսկ վերջում նրա արդեն մի կողմից մխիթարություն, մյուս կողմից ուժ ու պաշտպանություն մաղթող օրհնանքին։ Աստված մեզ հետ, այո, Աստված բոլորիս հետ, զոհվածների ընտանիքներին մխիթարություն,
Գերիներին տանիքներին հույս ու համբերություն, կորածներին տանիքներին հավատ, իսկ ներկայիս ծառայողներին տանիքներին զավակների վերադարձ։ Երկրս ընկերներին մաղթում են բարի ծառայություն, իսկ եղբորը Շաքարյան Վաչագանին ասում են բարով եկար զինվոր, տարիներ անց իմ մյուս եղբայրն էլ կկատարի իր պարտքը, հանուն հայրենիքի և բարձր կպահի պատիվի իր ազգի։ Զինվոր, ես վստահ եմ, որ դու քաջաբար կկատարես քո պարտքը հանուն հայրենիքի, նպատանում եմ ձեր արիության, շնորհակալ եմ մեզ հանգիստ քո պարգևելու համար, երբ որ մեծանամ տղեր, խոստանում եմ, կշարունակեմ ձեր կողմը, ծառայելու եմ Հայաստանի Հանրապետությանը։ Սերգեյ ջան, տղաս, քեզ անփորձանք ծառայություն ենք ցանկանում, բայց եթե քեզ փորձանք պատահի կամ մի հայ զինվորներից որևէ մեկի քիշեի, ամբողջ հայությունը ձեր կողքին է լինելու։ Ծառայելու եմ Հայաստանի Հանրապետությանը։ Ոչինչ, կսովորի։ Yes,
անհետանում են վաղն անվտանգությունը։ Յուրաքանչյուր քայլանից գիտեմ, որ պաշտպանում եք ինձ և ինձ հետ քայլանող բոլորին։ Թանկագին եղբայրներ, կարծում եմ, որ թույլ կտաք, որ այսուհետ ձեզ եղբայր կոչեմ, որովհետև դուք արժանի եք, որ հայ երկրում ապրող ամեն հայ ձեզ իր որդին ու եղբայրն անվանի։ Սիրելի եղբայրներ, այնքան հպարտ եմ, որ ահահի եմ և ձեզ կարող եմ եղբայրն անվանել։ Ուզում եմ ասել, որ աղոթելով ձեր կյանքի համար ամեն անգամ խնդրում եմ ասում, որ ձեզ հետ լինի և դուք կատարեք ձեր սրբազան պարտքը և ողջ և աղոք տուն վերադառնաք, որպեսզի ձեր ծնողները մեծ ուրախությամբ գրկեն քաջորդում և հպարտանան իրենց զավակով։ Սիրելի եղբայրներ, ձեզ ցանկանում եմ քաջ առողջություն և հաջողություն ձեր ամբողջ կյանքում։ Շնորհակալ եմ բոլոր շնորհավորանքներին և շնորհավորում եմ բոլոր մեր զինվորներին հայոց բանակի կապակցությամբ և իմ այս երգը նվիրում եմ գլխավորությամբ իմ համադասարանցիներին և բոլոր զինվորներին։ Ես պիտի լինեմ արթուն կանգնած խրամատում, հայ ազգիս համար պաշտպան լինեմ թեկուզ անքում, ոգիները պապերից ինձ անթառաջ, ես գնում եմ առաջ, միայն առաջ, երկրիս պաշտպանեմ, ես քաջ, երկիրքն ամպելա, սիրտս լացվելա, կարոտով իմ հորի մոր, երկիրքն ամպելա, սիրտս լացվելա, կարոտով իմ հորի մոր, ու թող հանգիստ քնի մայրս, ես կտամ թեկուզ իմ կյանքը, սահմանին եմ ձեզ համար եմ աղոթում, ու թող հանգիստ քնի մայրս, ես կտամ թեկուզ իմ կյանքը, սահմանին եմ ձեզ համար եմ աղոթում։ Դժվար է խոսել, բայց խոսել։ Որոշելի լավ չլինեմ, իմ աղջիկ։ Բայց ինչու չլացել, բայց բոլորս գիտենք, որ այդ արդյունքները հպարտության արդյունքներ են, չէ երեխաներ, մենք հպարտ ենք մեր զինվորներով, սրանք վշտի արդյունքներ չէ, սրանք հպարտության արդյունքներ են, սրանք ուժի արդյունքներ են, և ամոթ չի լաց լինելը, բայց մենք պետք է ուժ գտնենք մեր մեջ, ուղենք մեր մեջքը, հպարտ լինենք և ուժեղ ու քաջ։ Շնորհակալ եմ ընկեր Ազմանին, հրաշալի, հրաշք եք, բայց այդպես էլ պիտի լիներ։ Սրանից վատ չէր կարող զինվորին միջոցառումը լինել, ավելի լավ պիտի լինի, և մենք պարտավոր էինք այդ միջոցառումը նշել, որտև զինվորը ոչ միայն այս պատերազմում, սրանից առաջ է, բոլոր ժամանակներում, հայ ժողովրդի համար, զինվորը եղել է ամենաբարձրունքում։ Մենք միշտ սիրել ենք մեր զինվորին, միշտ հպարտացել ենք նրանով։ Վախենում եմ բարձրաձայնել, բայց այստեղ խոսեցի մեր զինվորների խաչերի մասին։ Հիշում եք մեր միջոցառումը։ Մենք ամեն տարի այսօրը նաև եկեղեցի ենք գնացել և մում ենք վառել։ Աստված ջան, միգուցե դա է պահում մեր ալիքների, մեր զինվորների։ Խոսքերը շատ էին, չեմ ուզում շարունակել, ուղղակի ուզում եմ դիմել մեր օրվա հերոսներին, մեր զինվորներին, մեր մայրերին, մայրեր ջան,
մի քանի անգամ հարապատիկ խոնարհում ձեզ, խոնարհում բոլոր հայ մայրերին, հերոս են բոլոր զինվորները, ազգային հերոս, չգիտեմ ինչ որ պետք է ասել, բոլորն էլ հերոս են, եթե հարկ լիներ բոլորն էլ առանց մի վայրկյան վարանելու իրենց կյանքը կտային հայրենիքին, բայց նորից ասել եմ ու նորից եմ ասում, հերոսությունը կենդանի և ողջ վերադառնալու, որտեղ ամեն մեկի կյանքը մեզ համար շատ թանկ է, շատ, անսահման, և հերոսությունը այ Կարենի Վաչագանի նման ողջ առողջ վերադառնալն է, շնորհակալ եմ Վաչագան ջան, որ իմ խնդրանքը կատարել ես, և իմ բոլոր աշակերտները գիտեմ, որ մեզ կհարգեն ու անփորձանք ողջ առողջ կվերադառնա նաև մեր անհետ կորած Բաբայան Դավիթը, անպայման, ես հավատում եմ։ Ես ուզում եմ դիմել բոլոր մայրերին, մենք ունենք կորուստներ այո, այնպես է ստացվել, որ կորուստ ունեցող մայրերի մեծ մասը երիտասարդ է։ Մենք ունեցանք մեր պատմության մեջ նաև 88-ի երկրաշարժ։ Այստեղի կան մայրեր, որոնք կհիշեն ամեն կորցրած երեխայի դիմաց, ամեն ընտանիքում ծնվեց մի նոր երեխա։ Եվ մենք ունեցանք ծնելիության մեծ բում։ Ես ուզում եմ դիմել բոլոր մայրերին, ովքեր կորուստ ունեն, ուժ գտնեն իրենց մեջ և կորցրած կյանքի փոխարեն նոր կյանք պարգևեն։ Հիմա ամենաշատը մեզ դա է պետք։ Մեզ պետք է, դուք տեսաք միջոցառումը, ինչքան տխրություն կար, ամեն ինչ կար, բացի մի բանից հարգելի ծնողներ, և ես դրա համար եմ շնորհակալ ձեզանից Իգեր Արթմանյան, չարություն չկար, ատելություն չկար, և այդպես էլ պետք է։ Քաջություն կար, ես ուղղակի մտածում եմ, որ տա Աստված, որ տարիներ հետո, երբ ունենանք վերջի զանգ, ունենանք բանակ գնալ և հետ գալ, այս տեսաները միայն ուրախ նպատակով ձեր տներում, դպրոցում օգտագործվել, ոչ մի վատ բան չլինի։ Ես համոզված եմ, որ այս քաջ ու հպարտ սերունդը նորից շարունակելու է իրենց եղբայրների հերոսական գործը։ Ինչու մենակ տղաներ, այստեղ աղջիկ եմ տեսնում, որ ուղարկենք պատերազմ կգնան կռվելու։ Մենք իրոք լավ սերունդ ենք դաստիարակում։ Շարունակենք, սիրելի մայրիկներ, իմ շատ հարգելի գոլեգաներ, այս ոգով շարունակել, դաստիարակել, քաջ, հայրենասեր, ուժեղ և հպարտ երեխաներ։ Շնորհակալ եմ բոլորից։ Դպրոցի տնօրինությունը այսպիսի մի շատ չնչին բան է իհարկե, որ կարող ենք անել ձեր համար, բոլոր մայրերի համար, այսպիսի մի նախաձեռնություն որոշեց ձեռնարկել բոլոր մեր զինծառայող, որոնք հիմա ծառայում են իրենց սուրբ պարտքն են տալիս հայրենիքին, բոլոր զինվորների ծնողներին այսպիսի փոքրիկ շնորհակալագիր, փոքրիկ ուշադրություն։ Արսեն Մամիկոնի Ալեքսանյանի ծնողներին 2020 թվականին Արցախյան պատերազմին մասնակցելու, հայրենիքը պաշտպանելու և գերազանց ծառայության տրվում է զինծառայող Արամի Ռուշանյանի ծնողներին 2020 թվականին Արցախյան պատերազմին մասնակցելու, հայրենիքը պաշտպանելու և գերազանց ծառայության համար։ Տրվում է զինծառայող Եգոր Խաչիկի Պողոսյանի ծնողներին 2020 թվականին Արցախյան պատերազմին մասնակցելու, հայրենիքը պաշտպանելու և գերազանց ծառայության համար։ Լսենք իրենք։
Երեխեք ջան, շատ շնորհակալ ենք ամեն ինչի համար ձեզ բոլորին։ Հաստատ այն ձեր են բացիկն էլ, որը որ կարդում ենք, այնտեղ կայնած ահագին օգնում է, էլի շատ օգնում։ Շատ շնորհակալ ենք երեխեք ջան։ Ձեր ամեն ինչի համար իրոք ամուր թիկունք ունենալը մեծ բան է։ Թող Աստված տա ձեզնից ոչ մեկը երեխեք ծնողներ ջան, ձեզնից ոչ մեկ այդ պատերազմը չտենա, չհապի։ Թող Աստված ձեր բոլորի աչքերը չփակի։ Ես շատ շնորհակալ եմ։